Yelvant Khuntkaryan'ı թույլ կտա կավարտել։ Yelvant Khuntkaryan'ı չի ընտրվել սահմանադրական դատարանի նախագահ, քանի որ առաջադրված միակ թեկնածուն էր եւ ընտրվելու համար անհրաժեշտ թվով կողմ ձայներ չի ստացել։ Քանի ձայներ ստացել։ Թույլ տվեք անվանական չանդրադառնալ, քանի ձայներ ստացել։ Ընտրության համար պահանջվում էր դատավորների ընդհանուր թվի ձայների մեծամասնությունը, այսինքն 9-ից 5 ձայն։ Իսկ ով չի կարող ձայն ներկայացնել ծրագրային ներկայացնել։ Թույլ տվեք անուններ չներկայացնել։ Հիմա փաստ ժողովրդի Պարոն Սիմոնյան, այսպես ասած, եթե ընդհանուր ենք մոտենում հարցին, ընտրության համար անհրաժեշտ թվով կողմ ձայներ անձը չի հավաքել։ Հիմա ով ինչպես է քվեարկել, առնվազն էթիկական առումով կոռեկտ չեմ համարում, հետո քվեարկությունը գաղտնի, որտեղից իմանալ։ Մամուլը դրեց 2 կողմ 3 դեմ, դու գոնե այդքանը ճիշտ է թե չէ պարզապես, 2 կողմ 3 դեմ։ Թույլ տվեք այս առումով մանրամասներ չի։ Տեսեք, ինչ նշանակություն ունի 1 կողմ թե 4 կողմ։ Բոլոր դեպքերում 5 կողմ ձայն չի հավաքի։ Կարևոր է, ինչպես ես մասնակցել եմ քվեարկությանը եւ իմ դիրքորոշումը արտահայտել եմ։ Չեղավ, այսինքն խնդիրը նրա ծրագիրը տեսլական էր, թե այլ խնդիր եղավ, որ համաձայնությունը։ Հասկանալի է, որ որոշումը դատարանը գործում է 9 դատավորների կազմով, հիմա ովքեր չեն մասնակցել կամ ովքեր մասնակցել են դիրքորոշումն ինչպես են արտահայտել, վերջին մասով ես ոչինչ չեմ կարող ասել, որովհետեւ քվեարկությունը գաղտնի է եղել։ Մեկ անգամ եւս փաստեմ եւ թույլ տվեք սրանով ավարտենք։ Առաջադրված միակ թեկնածուն ընտրվելու համար անհրաժեշտ թվով կողմ ձայներ չի հավաքել։ Հետևաբար սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքին եւ սահմանադրական դատարանի աշխատակարգին համապատասխան սահմանված ժամկետներում կկազմակերպեն եւ կանցկացվեն դատարանի նախագահի նոր ընտրություններ։ Բնականաբար կլինեն նոր առաջադրում, կլինի նոր առաջադրում կամ կլինեն նոր առաջադրումներ։ Ինչ վերաբերում է սահմանադրական դատարանի փոխնախագահի ընտրությանը, ըստ էության այս նիստը այսօր աշխատանքային օրվա ավարտով պայմանավորված, ավարտի հանգամանքով ընդմիջվեց մինչև 2 շաբթի ժամը 11-ը։ 2 շաբթի ժամը 11-ին կշարունակվի։ Հնարավոր է հրապարակվելույա, ասել էիք նախաբնական։ Ես ձեռնպահ կմնամ հրապարակման առնչության մեկնաբանություններից, բայց տեսածայնագրում վարվել է։ Իսկ Խունտկարյանի թեկնածությունը այդպես մերժվելը ձեզ գոհացնում է, օրինակ որպես դատավոր։ Դուք ասեցիք, եթե լինի ընտրությունը, ես արդեն կասեմ ինչ վերապահումներ ունեի եւ հարցեր ունեի, խնդրեմ ներկայացնեք։ Ես եւ ոչ միայն ես, նաեւ մյուս դատավորները իրենց հարցերն ու հարցադրումները ուղղել են առաջադրված տեխնատուին։ Ես եւս ուղղել եմ իմ հարցերը եւ արդյունքում ձևավորված իմ ներքին համոզմունքով արտահայտել եմ իմ դիրքորոշումը։ Ինչ հարցեր եք ուղղել։ Դա փոստացակ մանրամասնեք ընդհանուր առումով։ Եթե դա այս պահին սկզբունքային նշանակություն ունի, 1-2 հարց թվարկեմ։ Առաջինը վերաբերում էր սահմանադրական մասնագիտական հարցադրումներին, եթե դուք այլ ակնկալիք ունեք, ստիպված եմ հիասթափեցնել։ Ոչ, վերաբերում էին սահմանադրական դատարանի որոշումների կատարմանը, ինչպես քննարկման ժամանակ դեմ արտահայտվողներն ովքեր էին, ինչպես եղավ։ Եթե անգամ այդպեսի գեղել են, ես առնվազն էթիկական հարթությունում կոռեկտ չեմ համարում անուններ հնչեցնելը։ Եթե համապատասխան դատավորները կամ դատավորներից մեկը նպատակահարմար կհամարեն այս առնչության բարձրաձայն հրապարակային դատողություններ ներկայացնել, սա իրենց որոշման տիրույթում է։ Քաղաքական հարցադրում ասելով ի՞նչ նկատի ունեք։ Օրինակ Երևան Խունտկարյանի նախկին գործնեության հետ կապված նրա կայացած որոշների, հեորոշումների հետ կապված։ Այսպես ընդհանուր ձևակերպեմ, թեկնածուին ուղղվել է մեծաթիվ հարցեր, որոնք մասամբ աղերսներ ունեն ձեր կողմից հնչեցված որոշ, այսպես ասած, գնահատականների կամ դատողությունների հետ։ Դա կասեք, դա ստացիան տեխնիկական, որը մենք ավելի ես հասկանում եմ, բայց առնվազն հարգանք տալով բոլոր գոհեկաներիս հանդեպ ճիշտ չեմ համարում, եթե իրենք հարկ կհամարեն, թող իրենք մեկնաբանությունը ներեն։ Ձեր համար սպասելի է, բավարար է, պարոն Շահ։ Սպասելի էր, անսպասելի էր, ես ինքս քննարկումների ընթացքը միգուցե եւ այո, բայց քննարկումների վերջնական արդյունքներով, բայց ամեն դեպքում սա այս պահին կարծում եմ սկզբունքային նշանակություն չունի։ Հասկանալի է, որ չեն բարձրացան եւ միգուցե կլինեն անձինք, որոնք իրենց դիրքորոշումը հրապարակավ կարտահայտեն, դրական են քվեարկել թե ոչ, կամ նախապես են արտահայտել ոչ քվեարկություն։ Հիմա տեսնում էի, արդեն եական չի սահանցած փուլը, բոլոր դեպքերում պետք է անցկացվեն նոր ընտրություններ։ Դե դեպքում հնարավոր չէ դեռ առաջադրվել այսպես։ Տեսականորեն ոչինչ չեմ բացառում։ 10 օրվա ընթացքում, չէ՞։
Եթե հիշողությունս չի դավաճանում, հնգորյա ժամկետ է, բայց վստահ չեմ։ Պարոշատիրյան, ասացիք որոշակի հարցեր եղել են, այո, նաև այդ քաղաքական ենթատեք շրջանակների հետ կապված։ Տեսել եք որևիցե պայմանավորվածության հետ կապված նշույլներ կամ մի պարզ բան ասեմ, պայման նախ կխնդրեի մի փոքր ճշգրտող հարցին հարցով պատասխանեմ, ինչից հետո մեկնաբանություններ կներկայացնեմ, ուղղորդող ասելով ինչ նկատի ունեք պայմանավորված։ Քաղաքացիական նաև իրավաբանական շրջանակները խոսեցին, որ Երվանդ Խունկարյանը սահմանադրական դատարաններ այսպես դատավոր էր նշանակվել հատուկ նախագահ դառնալու համար, եւ նաեւ ձեր կոլեգաները ուղղորդվածության ու միջամտություն էին տեսնում։ Հիմա դուք այդ հարցերի արդյունքում այդ բուրը քննարկել եք, ինչ ենթադրության եք։ Չգիտեմ, սա ճշմարտություն անվանեմ թե ինչ, բայց իրողությունն այն է, որ եթե այնուամենայնիվ այն ինչ ներկայացնում եք լիներ ճշմարիտ համապատասխաններ իրականությանը, երևի թե առաջադրված տեկնածուն ենթադրվում էր պետք է հաջողություն արձանագրեր, այսինքն ընտրվեր։ Հիմա ինչու չի ընտրվել, եւ ըստ այդմ հետեւությունները թողնում եմ ձեզ, արդյոք եղել է նման ուղղորդում թե պայմանավորվածություն, առնվազն իմ մասով միանշանակ կարող եմ արձանագրել, որ նման բան չի եղել եւ չէր կարող լինել։ Ես որպես սահմանադրական դատարանի նոր ընտիր դատավոր, այսպես ասած, երթվել եմ թեև ազգային ժողովի ամբիոնի արչև, սակայն Հայաստանի ժողովրդի արչև, եւ պարտավորվել եմ իթիվս այլնի գործել անկախ։ Եվ ըստ այդմ իմ ընտրությունը կատարել եմ իմ ներքին համոզմամբ։ Որևէ ուղղորդում իմ մասով չի եղել ոչ ներսից, ոչ էլ դրսից, եւ չէր կարող լինել։ Այսինքն հարցին բավարար պատասխան չի տվել, որ ես այլոց անոնից չեմ ուզում գնահատականներ հնչեցնել, բայց այսպես ասած այս երրորդյա քննարկումների արդյունքներով ես կայացրել եմ իմ անձնական որոշումը, որը արտահայտել եմ քվեարկության։ Հաջողություն բոլորին։ Շատիրյան Հինգորյա, եթե փոխնախագահի փոխնախագահի ընտրությունը դրանից սկսված, չէ՞։ Դա փոխնախագահի ընտրության հետ պետք չէ կապել, կրկնվում եմ, չեմ ուզում միանշանակ ընդել, եթե հիշողությունս չի դավաճանում, Հինգորյա ժամկետը համավազ նոր ընտրությունների առաջադրման միանգամից լինելու թե այլ քննարկումներին չեմ կարող ասել եւ չեմ ուզում կոնֆետեսիոն։